Ես կարող եք հետևել Հայլի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով։ Իմ հյուրն է քաղաքագետ Հրանտ Միքայելյանը, բարև ձեզ, պարոն Միքայելյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Մի քանի մասի բաժանենք մեր զրույցը, թերևս սկզբում սկսենք խոսել ընտրությունների մասին, արչեվում ընտրություններն են համապետական, Քարոզ արշավը արդեն սկսվել է եւ ընդհանուր առմամբ կարող ենք որոշակի գնահատականներ հնչեցնել։ Նիկոլը բոլորովին, չգիտեմ ինչ ասեմ, նոր դերի մեջ է, թե այն հին եւ բարի ճակերտավոր ասած այդ բան դերի մեջ է մտել, այսինքն ինչպեսի մենք գիտենք եւ տեսնում ենք մոտավորապես 18-19 թվականին, այդպես կարծես թե Նիկոլը ինքը բան անդիմություն է եւ իշխանության 8 տարի չգիտեմ ովքեր են եղել եւ հիմա ինչ որ մի հատ հռետորաբանություն է վերցրել եւ այսպես քննադատում է հիմնական մրցակիցներին, երկրորդ նախագահի թիմին Հայաստան Դաշնիկին Ռոբերտ Քոչարյանին, նորից սպառնացել է մի երկու օր առաջ ոտքեր բանը, չգիտեմ ինչ է կոտրում, նորից կալանավորելու են, նստացնելու են եւ այլն, հիմնական մրցակիցներից մեկին Սամվել Կարապետյանին, նախ ինչ որ պիտակավորում է, ինչ տեղի չգիտեմ ինչ օլիգարխը, ինքը լինելով մի քանի օլիգարխների հովանավոր, մասնավորապես ընդամենը 2 շաբաթ առաջ դուք տեսաք, որ արտոնյալ պայմաններ տրվեց, օրինակ Սամվել Ալեքսանյանին, որին ինքը բազմիցս նախկինում քննադատում էր, ասելով, որ բան է, սրտի օլիգարխն է նախկին իշխանությունների, բայց հիմա տեսնում ենք, թե ինչպիսի մաքսային եւ հարկային արտոնություններ է տրվում այս կամ այն ապրանքը բերելու առումով։ Ինքը որ միշտ մի շարք ոլորտներում եղել է մենաշնորհային դիրքում, փաստորեն սրանով իսկ նորից խթանում է եւ բացի այդ էլի սպառնալիքներ, բոմժ կդարձնեմ, չգիտեմ ինչ կանեմ, այսպիսի բառապաշարով, բառամթերքով է խոսում, շունշանգյալներ եւ այլն, նաեւ Գագիկ Ծառուկյանն էր սպառնացել, որ որդուն քարշ կտա, չգիտեմ ինչ կանի կբերի եւ մոտավորապես ով իրեն ընտրում է Լուկաշենկոին ընտրում, դեպետ պատասխաննել եղավ Ծառուկյանի կողմից, որ այդպես բանով գնա եւ Բաքվի բանտից բեր գերիներից, ինքը շատ լավ հասկացա, որ այդ հարցը կարող է առաջին պլան գար, օրինակ այսօր ինքը արդեն դա փորձեց բարթել ընդդիմության վրա, վերիպրև թե իրենք են խանգարում։ Լավ, այսպես ընդհանուր խոսեցի, բայց հարցը տամ, որ ձեզ չխանգարեմ ընթացքում, ինչ ոճով, ինչ ճանապարհ է ընտրել Նիկոլ Փաշինյան, ինչպես է աշխատում, հաջողում է իրեն այդ ոչի մեջ շահեկան դիրքեր ունենալ, թե ոչ, եւ նաեւ առաջատար, ասած, ընդդիմադիր տեխնացուները։ Խնդրեմ։ Ընդհանրապես Նիկոլ Փաշինյանը իր ողջ գործունեությունը քանդման է ուղղված, հա, եւ սկսած դեռ 90-ականներից, երբ անընդհատ ատելություն էր սերմանում, այդում նույն Վազգեն Սարգսյանի դեմ հիշում ենք, երբ որ ինքը գրում էր հոդվածներ իր դեղին մամուլում, որ բանակը նվեր տվեց մայրերին, մահացած զինվորներին եւ այլն, այդ դրա շնորհիվ եղավ հոկտեմբերի 27-ը եւ այլն, հա, եւ այսպես շարունակ ինքը անընդհատ ատելություն է սերմանել, քանդել է, եկել է իշխանության, քանդել է Հայաստանի պաշտպանունակությունը եւ հանձնել է Արցախը, եւ հիմա մարդիկ տեսնում են, որ ամեն ինչը, այսպես ասած, ոչ բարվոք վիճակում է, եւ եթե որևէ բան լավ վիճակում է, ապա ոչ իր շնորհիվ, եւ ինքը պետք է այս ամեն ինչը բարթի ուրիշների վրա։ Եվ այդ ուրիշների վրա բարթելու գործընթացը սկսվել է։ Հիմա եթե օրինակ ինքը լիներ adekvat ղեկավար, ինքը գալու էր նախընտրական փուլին եւ ասելու էր, ահա, ես կառուցել եմ սա, եւ արել եմ սա, արել եմ սա, արել եմ սա, եւ իմ հետագա ծրագրում այս հետագա 5-6 քայլ է, որը ես պատրաստում եմ անել եւ դրանց տակ էլի բազմաթիվ առանձին քայլեր։ Եթե ինքը լիներ adekvat ղեկավար։ Իսկ եթե ինքը ամեն ինչը քանդած ղեկավարն է, ինքը պետք է ոչ թե գա եւ պատմի ինչ արել եւ ինչա պատրաստում անել, այլ պետք է գա ու պատմի ով է մեղավոր։ Եվ քանի որ ինքը չի կարող ասել, որ ինքն է մեղավոր, հա, ինքը ընդամենը պատասխանատու է, բայց իրականում հասկանում ենք, որ հենց ինքն է մեղավոր։ Ինքը սկսեց ամեն ինչը բարթել ուրիշների վրա։ Նախ օրինակ, ուղղակի մարդիկ շատ հաճախ քննադատաբար չեն վերաբերվում, մանավանդ այս պաշտոնը հաշվի առնելով։ Ոչ թե ինքը հարգում է պաշտոնը եւ adekvat է խոսում, այլ մարդիկ հարգելով պաշտոնը իր խոսքը, որը գիտեն, որ կեղծ է, բայց ամեն դեպքում ինչ որ կերպ ընկալում են։ Եվ ինչ է ստացվում։ Օրինակ 8 տարի ինքը ուր է եղել, որ բռնի, եթե ենթադրենք մի պահ, որ Գագիկ Ծառուկյանի որդին ինչ որտեղ մեղավորություն ունի։ Ինչա հիմա սկսել խոսալ նախընտրական, հա, եւ ամեն ինչը ընդհանրապես այնքան կեղծավոր է, այնքան սուտ է, ուղղակի ես հորդորում եմ մարդկանց մի քիչ քննադատաբար մոտենան ամեն ինչին եւ տեսնեն, թե որտեղ է իշխանությունից, ասում Ռոբերտ Քոչարյանին դատելու եմ տալու, չգիտեմ, դատելու է։ Դե դրա համար արդեն այստեղ տեսեք, Հայաստանի սահմանադրական կարգի հիմքում գտնվում է իշխանությունների տարանջատման սկզբունք։ Ինքը ինչ իրավունք ունի Ռոբերտ Քոչարյանին դատելու, ինքը դատավոր է, ինչ է ինքը։
Սրա համար արդեն ինքը պետք է դատվի, դատարանին ցուցմունքներ տալու համար իրականում, հա, Հայաստանում դա արգելված է։ Հիմա իրավաբանները թող պատշաճ գնահատեն, բայց իմ կարծիքով ստեղ ինքը այս արտահայտություններով այս ամեն ինչը բռնության կոչեր, հա, ատելության սերմանում, իշխանության յուրացում, զավթում, սահմանադրական կարգի խախտում, պետք է մի հատ լավ ուսումնասիրել, քանի հոդված է ինքը խախտում։ Ինձ թվում է ինքը օրական մի 10-20 հոդված խախտում է եւ այդ ամեն ինչը պետք է ուսումնասիրվի։ Ամեն դեպքում թող իրավաբանները զբաղվեն դրանով, իմ կարծիքով ստեղ լիքը աշխատելու տեղ կա։ Այսպիսով այս ողջ ատելության քարոզարշավը որևէ կապ չունի իրականության հետ։ Եվ ինքը նախ չի դատելու Քոչարյանին, բայց քանի որ Հայաստանում կա մի մասը մարդկանց, ովքեր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով լավ կյանք չունեն։ Ինչու օբյեկտիվ պատճառներով եւ ինչու սուբյեկտիվ պատճառներով։ Սուբյեկտիվ պատճառներով, որովհետեւ փոխվել է իրավիճակը, խորհրդային միությունը փլուզվել է, մենք դե յուրե ունենք սոցիալական պետություն, դե ֆակտո սոցիալական պետություն չունենք, եւ իդեպ առաջինը, որ դա պաշտոնապես հայտարարել է, դա Փաշինյանն է, երբ որ ասել է, որ աղքատությունը ձեր գլխներում է, այսինքն պատասխանատվությունը միայն քաղաքացիների վրա է, եւ այսպիսով օբյեկտիվորեն մարդիկ չկարողացան օրինակ հարմարվել շուկային, առաջ եղել է սոցիալիզմը, հիմա կապիտալիզմը, մարդիկ չկարողացան։ Բացի դրանից տնտեսապես անկում է եղել, աշխատատեղերի պակաս կա։ Եվ հիմա այս մարդիկ վատ ապրելով մեղավոր են փնտրում նաև իրենց վատապրոստի մեջ եւ ինքը այդ մեղավորը տալիս է, քանի որ ատելության սերմանումը սկսվում է եւ դեզինֆորմացիա, հապատեկատվություն, որի վրա ինքը եւ իր արտասահմանյան ոնց որ աջակիցները անընդհատ խոսում են, բայց հենց ինքն է այդ առաջնային աղբյուրը։ Հիմա օրինակ մի քանի ստերը թվարկեմ, որպեսզի մարդիկ տեղեկացված լինեն։ Ուրեմն ասում է, որ ընդդիմությունը եթե հաղթի 300,000 հայ ուղարկելու է Դոնբաս կռվելու։ Այս աստիճանի սուտ մարդիկ հենց լսում են, սկսում են, բա կարող է։ Իրականում մարդիկ պետք է ասեն, լավ, այսքան սուտ ասողը պետք է ընդհանրապես մերժվի հայ կյանքից։ Ինչու։ Ինչու է ընդհանրապես նման բան ասում, որովհետև Սամվել Կարապետյանը խոստացել է 300,000 աշխատատեղ ստեղծել, ինքը դա փորձում է ծածկել ստով 300,000 հայ կուղարկեմ։ Բայց միջև այդ ստով ծածկելը ինքը կոնկրետ խոստացել է 300,000 ադրբեջանցի բերել։ Դե ինքը դա չի խոստացել, դա պահանջել է Ալիևը, իսկ ինքը դեմը չի արել։ Ինքը դեմը չի նշանակում։ Այո, մեծ հաշվով Ալիևին ինքը խոստացել է, հայ ժողովրդին իհարկե դա չի խոստացել, բայց այդ 300,000 թիվը այո, շրջանառվում է, եւ ինքը դա փորձում է ծածկել այս ստով, որ ինքը ուղղակի, այսպես ասած, փրկում է հայերին Դոնբաս գնալուց։ Իրականությունը հետեւյալն է։ Հիմա տարածում են շատ մեծ քանակով ստեր ապատեգատվություն այս իշխանության կողմից եւ իմ կարծիքով շատ կարեւոր է որ քաղաքացիները կարողանան այս սուտը տարանջատել։ Սա է կարեւորը եւ այսպիսով այս ապատեգատվության ստի ատելության ֆոնին ընթանում է քարոզարշավը, բայց նաև ասեմ այն, որ մեծ հաշվով այդ ատելությունը գալիս է միայն մի աղբյուրից, մյուսները ոնց որ սովորական նախընտրական կամպանիա են վարում։ Բայց ինքը ոնց է իրեն հաջողում, ինքը լինելով պատասխանատու 8 տարի շարունակ, հիմա այսօր կարդացի 180-ից 200 դրամ հացը դարձել է 450 անգամ, 130 անգամ հացի տեսակա, որ թանկացել է։ Իր ժամանակահատվածում ինքը լինելով ամեն ինչ պատասխանատու, տեսեք, սովորական մի սոցիալական բան հարց վերցրեցի, չէ՞, բայց ոնց է կարողանում այս կերպով ամեն ինչ պատտասնել եւ իր չափաբաժին մեղքի ահռելի, որ ամբողջությամբ ինքն է, կարողանում է շրջել ասա ոնց։ Դե տեսեք, բաժանենք էլի այս խնդիրը օբյեկտիվ, սուբյեկտիվ իրականությանը եւ ինչպես է արդեն ինտերպրետացիա գալի։ Օբյեկտիվորեն ընդհանրապես գնաճը միշտ լինում է։ Եվ այստեղ ես չեմ կարծում, որ որևէ իշխանությունը նպաստել է, որ գնաճը լինի։ Հակառակ իշխանությունները միշտ նպաստել են, որ գնաճը ցածր լինի ու դա զգալիորեն դանդաղել է տնտեսական աճը Հայաստանում։ Հիմա բայց ամեն դեպքում խոցելի խավեր կան, որոնց համար պետք է մեղմացնել գնաճի արդյունքները, հետևանքները։ Եվ դրա տեղը պետք է ինքը ուրիշ հարցալուծում։ Ինչպես բարթել էլի ուրիշների վրա։ Բայց մի պրիմիտիվ բան པարզ օրինակ վերեցինք, չէ՞, ներողություն եմ խնդրում։ Հիմա եթե մենաշնորհային դիրքեր ունեցող մի օլիգարխի դու նորից արտոնություն ես տալի, հարց եմ տալիս, այդ օլիգարխի հետ մրցակցության ոնց պիտի դիմանան մյուս ուժերը։ Եթե մրցակցության չեն դիմանում, նշանակում է այս օլիգարխն է, չէ՞, գին թելադրում։ Այսինքն տնտես 1000 ու մի գործիքակազմ ունի իշխանությունը այս կամ այն գնաճը կանգնեցնելու ինչ որ մեխանիզմներ հիմա ասել որ իր հետ օբյեկտիվ սուբյեկտիվ իհարկե բազմաթիվ բան մեղավորության պատճառներ կան որ ինքնա մեղավոր չէ բազմաթիվ բաներ կան ինքնա մեղավոր իշխանության լինելու նախ երկու բառով օլիգարխի վերաբերյալ ինչքան ես գիտեմ երբ որ եկել են ադրբեջանցիները պատվիրակությունը
եւ Փաշինյանը իրանց աղվերանում դիմավորում էր, Սավել Ալեքսանյանը այդտեղ եւս շատ մեծ տեսականիով գնացել է եւ ինքը ակտիվորեն պատրաստ է ներգրավել։ Եվ իմ կարծիքով այս արտոնությունները, որոնց մասին դուք խոսում եք, դա փոխհատուցումն է այն հարցի համար, որ Սավել Ալեքսանյանը աջակցում է Փաշինյանի այս ադրբեջանամետ քաղաքականությանը։ Այսինքն դա ուղղակի հենց այդպես չի տրվել, այլ տրվել է որպես փոխհատուցում կամ աջակցություն, աջակցությունը հատես դու մասնակցում ես այդ Հայաստանի ադրբեջանացման գործընթացին, ես էլ քեզ պատասխան, այսպես ասած, փոխհատուցում մյուսներն էլ թողնեն։ Բայց դու առաջին դեպքը չի 8 տարի շարունակ մենք տեսնում ենք այդ օլիգարխները հիմնականում արտոնյալ պայմաններում են, սա նշանակում է ինչ որ բան տվել են, վերցրել են, բայց այդ ամեն ինչը ում հաշվին է լինում, պետության եւ ձեր են ասած սոցիալապես բան քաղաքացու հաշվին։ Այո, հիմա ինտերպրետացիայի դաշտին գանք, հա։ Հիմա տեսեք, մարդիկ այնպես չի, որ բոլոր քաղաքացիները ստացել են օրինակ տնտեսագիտական կրթություն, քաղաքագիտական, իրավական կամ չգիտեմ ուրիշ ոլորտների։ Ամեն դեպքում ամեն մեկը ունի իր ոլորտ, որտեղ ինքը հասկանում է եւ մյուս ոլորտները, որտեղ ինքը հիմնվում է խոսույթի վրա կամ փորձագիտության վրա։ Հիմա քանի որ հիմնական տեղեկատվության աղբյուրները տիրապետում է իշխանությունը, հիշեցնեմ, որ մի քանի ալիքը փակվել է վերջին տարիներին, տարբեր լրատվամիջոցները կամ լրագրողները հետապնդվել են եւ իրանք հիմա դոմինանտ դիրք ունեն տեղեկատվության դաշտում։ Հատկապես ՀՄԿ հիմա երկրորդ մեկ ծածկույթ ունի։ Միակ ընդդիմադիր ալիքը, որը մնացել է, դա իդեպ Երկիր մեդիան փակվել է, Արնյուսը փակվել է, Հայերուսը փակվել է եւ այսպես շարունակ։ Մինչեւ հիմա խեղդում են, ասում են Ամեկ պլյուսը ինչի, տեսեք, քանի հեռուստականալ է փակվել ժամանակ։ Այո։ Հիմա TV5-ն է սփռումը շատ քիչ։ TV5-ը հիմնականում Երևանն է, հա։ Հիմա այսպիսով մարդիկ, ովքեր ուզում են տեղեկատվություն, մարդը գնում է խանութ, տեսնում է ամեն ինչը թանկացել է եւ փորձում է հասկանալ լավ ինչ է կատարվել։ Ինքը տվյալ դեպքում շատ դեպքերում ինքը ուղղակի չի տիրապետում այս իրավիճակին եւ պետք է չի որ ինքը տիրապետի, ինքը իր աշխատանք ունի կամ իր հոգսեր ունի, հա։ Եվ ինքը գնում է, միացնում է հեռուստացույց, որ այդտեղից հասկանա։ Իսկ այդտեղից ինքը լսում է սուտ։ Այսինքն Փաշինյանը նրա տեղը որ իրականությունը փոխի, փոխում է ինտերպրետացիան։ Այսինքն ինքը ոչ թե մի բան անում է, որպեսզի ինչ որ իրավիճակը ստեղծվի կամ դրական շարժ լինի, այլ ինքը գալիս է հեռուստացույց եւ նորմալության մեջ է գցում։ Նորմալության մեջ է գցում։ Նախ ինքը անձամբ, քանի որ ընդհանրապես ղեկավարի գործը ամեն օր գործ անելն է, ոչ թե ամեն օր խոսալն է, բայց մենք ուրիշ իրավիճակում ենք գտնվում, բայց բացի դրանից բազմաթիվ քարոզիչներ կան, որոնք օր ու գիշեր սուտ են տարածում, օրինակ այս նույն վերջի իր ասածը, որ Բաքվում գերիներին պահում են, որովհետեւ ընդդիմության պատճառով։ Հիմա այս աստիճանի սուտ ժողովուրդը պետք է միանգամից դա մերժի, բայց ես հիշելով, որ օրինակ կադաստրի թուղթը իր ասելը, այսինքն ոչ թե զզվանք է առաջացրել ժողովրդի մոտ, այլ մարդիկ փոխմբռնում են գոնե ինչ որ մասը։ Ես հասկանում եմ, որ դեր ահագին մարդիկ պետք է փորձ ձեռք բերեն այս ստերի դեմ առնելու։ Հիմա Բաքվում գերիների հետ կապված մի քանի ուղղակի դրվագ բերեմ, մինչև հաջորդ փուլին անցնենք, ինչու Բաքվում գերիների մնալը դա իրականում Փաշինյանի շնորհքն է կամ իրաքաղաքականության հետևանքը։ Առաջինը Բաքվում գերիները, հատկապես քաղաքական գերիները, իրանք բոլորը Փաշինյանի թշնամիներն են եւ ինքը մինչեւ հիմա նրանց դեմ քարոզչություն է հովանավորում եւ կազմակերպում։ Եվ երբ որ Բաքվի բանտում հայերը մնում են, իսկ ինքը ստեյց ելնում է, հա, իրանք Ռուսաստանի ագենտ են կամ ինչ որ ուրիշ սուտ է ստեղծում, իրանք են մեղավոր Արցախի կործանման մեջ, կոռուպցիոներ են եւ այլ։ Այս ամեն ինչը երբ որ ինքը ասում է, այդ ժամանակ արդեն ինքը ստեղծում է բարենպաստ պայմաններ, որ իրանք մնան Բաքվի բանտում։ Մանավանդ որ մենք գիտենք ուղիղ կապ կա Փաշինյանի եւ Ալիևի միջեւ եւ այս իշխանությունները մի քանի անգամ բարձրացնել են, որ իրանք պատրաստ չեն որևէ բան անել։ Սա մեկ, այսինքն Հայաստանը պոզիտիվ պարտականություն է իրան հայերին ազատել Բաքվի բանտից չի կատարում, որևէ բան չի արվում։ Երկրորդը ինքը այս գերիների դեմ քարոզչություն է վարում։ Երրորդը, երբ որ այս մենք դեռ ունենք ադրբեջանցի եւ հիշեցնեմ նաեւ սիրիացի գերիներին, մենք էլ ունենք, հա։ Այդ ոչ միայն գերիներին, այլ բանտարկված հանցագործներին։ Ինքը բացատող է, ոչ թե փոխանակել է։ Այսինքն ցանկացած պատերազմից հետո adekvat պայմաններում տեղի ունենում հետեւյալը. բոլոր գերիները, բոլորի դիմաց եւ դրանով պատերազմը ավարտվում է։ Այսինքն, քանի դեռ դա տեղի չի ունեցել, պատերազմը չի ավարտվել, բայց ինքը բոլոր գերիներին տվել է, դիմաց ոչ մեկին չի ստացել։ Սա երրորդ հանգամանքը եւ չորրորդ հանգամանքը։ Ադրբեջանը թելադրել է հետեւյալ խաղի կանոն, որ ինքը գերիներին չի վերադարձում, ոչ մի բան չի անում, իսկ
ցանկացած բանի համար մենք տալիս ենք ռազմավարական նշանակության զիջումներ։ Հիշեցնեմ, նախորդ գերիների, այսպես ասած, վերադարձը եղել է իրականում եւս փոխանակում։ Ինքը տվել է ականապատ դաշտերի քարտեզներ։ Ինքը տվել է մի քանի մասով քարտեզներ, եւ երբ որ այդ քարտեզները ավարտվել են, իսկ ինքը մեծ փաթեթներով է տվել, Ալիևը ասել է, քարտեզները կեղծ են եղել, ինչ որ բան սխալ է եղել, ուրեմն մենք դա չենք ընդունում, եւ այսպիսով ընդամենը շատ փոքր բան ենք ստացել։ Եվ հետո տեսել ենք, որ Էրդողանի կինը ոնց Ալիևի հետ գնացքում խոսում էր, որ այո, գերիներին սենց չտակ, միշտ փոխանակեք ինչ որ ռազմավարական բան ստացեք։ Սրանից ինչ եզրակացություն։ Փաշինյանը համաձայնվել է Ալիևի խաղին եւ Էրդողանի խաղին եւ շարունակում է այս խաղը խաղալ եւ պարզա որ գերիները այս պայմաններում չեն կարող վերադառնալ, որովհետեւ Հայաստանը այդքան շատ տալու բան չունի։ Այսպիսով նորից եմ ասում, այս գերիների այդտեղ մնալը զգալիորեն Փաշինյանի մեղավորությունն է։ Իսկ հիմա ընդդիմության վրա գցելը իհարկե այդ նույն այս շղթայից է, այսինքն ամեն ինչը ուրիշների վրա բարթել եւ աշխատել ոչ թե իրականության հետ, այլ դրա ինտերպրետացիայի հետ։ Ստեղ ընդդիմության մեղավորությունը մենակ մեկն է։ Եթե խայ կանոնը թելադրում է իշխանությունը, իսկ դա միշտ այդպես է, ընդդիմությունը այս մարտահրավերը չի ընդունել եւ չի սկսել այս իր լեզվով խոսալ եւ արձագանքել ատեկոտ։ Ճիշտ է դա, որ ինչ որ ասում է, դա էլ մի կողմից էլ կասեն ինքն է օրակարգ թելադրում։ Ինքը ամեն դեպքում օրակարգ է թելադրում, այսինքն այս օրակարգը որովհետեւ լրատվական դետիրույթի իրենն է, թե որովհետեւ ինքն է վարչապետը, ինչու։ Թե որովհետեւ լծակներ Այս երկուսը եւ եւս երկու հանգամանք։ Այս ձեր թվարկած երկուսը միանշանակ, երրորդ հանգամանքը, որովհետեւ այդ օրակարգը թելադրում է ոչ միայն ինքը, այլ դրսի ամբողջ իրավիճակը, այսպես ասած համաշխարհային կոնսենսուսը կամ գոնե ոչ համաշխարհային, բայց զգալիորեն այն արտաքին կոնսենսուսը, որը այս պայմանությամբ հակահայկական է, եւ եթե մենք ուզում ենք դա փոխել, մենք պետք է դրա հետ աշխատենք, ամեն դեպքում առերեսվենք։ Եվ չորրորդ հանգամանքը, տեսեք, օրակարգ թելադրելը դա ոչ միայն առհասարակ լծակներ տիրապետելն է, այլ նաև զուտ խոսույթ ձեռնարկելը։ Այսինքն, սենց մի հատ անեկդոտ կա, кто первый стал, тот и того и тапки կամ ուրիշ բան, кто первым надел халат, тот и врач, հա։ Հիմա այս տրամաբանության մեջ ով առաջինը ինչ որ թեման գցեց շրջանառության մեջ, ինքն է օրակարգը թելադրում։ Հիմա եթե ընդդիմությունը միշտ ուշանում է, միշտ չէ, հիմա մենք մի փոքր փոփոխություն ենք տեսնում։ Հիմա Սամվել Կարապետյանը օրինակ բանը Նիկոլին ու իր թիմին ուղարկել է սնկի հետևից։ Այո, մի քանի թեման առաջաբար թե հիմա իրանք սկսել են արձագանքել։ Սա է օրակարգի թելադրումը, բայց քանի որ մենք տեսնում ենք, որ ընդդիմությունը միշտ չի օրակարգը թելադրում, ամեն դեպքում էս խնդիրը։ Այսինքն օրակարգ թելադրելը առհասարակ պետք է հասկանանք որպես շատ ավելի կարճ եւ արագ արձագանքման ցիկլի մեջ մտնելը։ Այսինքն ընդդիմությունը մի բան ասում է, ինքը արձագանքում է, միանգամից պատասխան է տրվում։ Այսինքն մի քիչ ավելի արագանալ կոպիտ ասած պետք է։ Երբեմն բայց նկատելի է, որ ինչ որ բան ասում է, ինչ որ sense արձագանք միանշանակ, բայց այդտեղ երկու եւս բան ուզում եմ ասել։ Դե օրինակ Գագիկ Ծառուկյանը արագ արձագանքեց երկու իր ասած բաներին։ Սամվել Կարապետյանը արձագանքեց, հիմա տեսնենք թե Ռոբերտ Քոչարյանի թիմը ինչպես կպահի, ոնց որ թե եղել է։ Բայց մյուս կողմից ինչ անել, որ վերցնել իրենց ձեռքը։ Նիկոլը բերում է մի հատ մեծ սուտ եւ այն 4 հանգամանքները, որ դուք նշեցիք, այդ հանգամանքներով հանդերձ ունի այդ հնարավորությունը ընդդիմությունը։ Հիմա ընդդիմությունը եթե այդպես ասի, ինքը միանգամից չէ լծակներով բան իր ձեռքին, իսկ ինքը սուտը ասում է, ուտեց մարսում է ունենալով այդ լծակները։ Կարող է ընդդիմությունը։ Հիմա եկեք բաժանենք էլի ձեր ասածը երկու մասի։ Ունի եւ պետք է անի թե չէ։ Առաջինը սկսեմ պետք է անի թե չէ։ Պետք է անի։ Եթե խնդիրը ընդդիմության այս երկիրը այս իրավիճակից հանել եւ գրեթե անխուսափելի կործանումից հանել երկիրը, հա, որը այս պայծությամբ այս վտանգը կա, ապա պետք է անի։ Իսկ եթե պետք է անի, ապա ստեղ գալիս է հարց. ինչպես անել։ Ոչ թե անել թե չանել, այլ ինչպես անել։ Հիմա ինչպես անել։ Այստեղ փորձենք այդ սխեման հետևյալ կերպ հասկանանք։ Առաջինը զարգացնել կարողությունը, capacity building, ինչը անգլերեն ասում է, հա։ Այսինքն զարգացնել կարողությունը նշանակում է, որ ոչ թե առաջնորդը միշտ պետք է առաջին դեմքից խոսալ, այլ պետք է ստեղծվի ինչ որ տեղեկատվական դաշտ, որը այս ընդդիմությանը սպասարկում է։ Հիմա կա որոշակի ընդդիմադիր լրատվամիջոցներ, որոնք կուսակցություններին չեն վերաբերվում, իրանք առանձին գոյություն ունեն եւ գոյություն ունեն առանց ընդդիմությանը, գոյություն կունենան ելի առանց ընդդիմությանը։ Հիմա ընդդիմությունը ոչ միայն պետք է հենվի ազատ եւ ընդդիմադիր մամուլի վրա, այլ հենց նաեւ իր մամուլի վրա, կամ ոչ միայն մամուլի, այլ օրինակ բլոգերական դաշտի եւ այլն։ Այստեղ մենք ունենք պակաս առաջինը, երկրորդը
Ընդդիմությունը պետք է աշխատի ոչ միայն ընտրությունից ընտրություն, այլ նաև մշտական։ Հիմա Փաշինյանը նաև ինչի հաշվին է հաղթում, որովհետև ինքը ունի այս падգամավորներ, այս ամեն ինչ, եւ աշխատում է 5 տարի։ Ընդդիմությունը իհարկե այստեղ կարողությունները սահմանափակ են, հասկանում ենք, բայց ամեն դեպքում ընդդիմությունը պետք է աշխատի երկար ցիկլով։ Հնարավոր չի ավելի շատ միանալ ընտրություններին եւ հաղթել, որովհետև ինքը սերմանել է մարդկանց գլխների մեջ այդպիսի ընկալումները, որոնց արդյունքում ինքը հիմա կարողանում է Բայց մի քանի բան կար, որ այս կարճ ժամանակում էլ պիտի շատ բան կերպով աշխատեին։ Օրինակ, ինքը ինչ որ երրագլուխ բանի մասին է խոսում, դժվար էր, որ ընդդիմությունը կարողանար քառագլուխ պատերազմ Նիկոլ, քառագլուխ պատերազմ ՔՊ, մարդը 4 պատերազմ բերել է, բայց տեսեք Պարզ բան է, չէ՞, չեն կարողանում այդ խոսույթը օրինակ մտցնել։ 300,000 ադրբեջանցու մասին է խոսում, չեն կարողացել հանրության նվանել կամ փոխադարձել, որ 1 միլիոն հայության ճակատագիր, Բաքվի հայեր, Կիրովաբադի հայեր, չգիտեմ, Սումգայիթի բաներ կա, որ էլի ուշ չի, էլի կարող են։ Տեսեք, մի կողմից ես ձեզ հետ համաձայն եմ, որ լիքը հնարավորություններ չեն օգտագործվել, բայց իրականում տեղի ունեցել հետևյալը, ընդդիմությունը արձագանքել է, բայց ընդդիմության արձագանքը շատ ավելի քիչ մարդ է լսում։ Օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանը ազգակործան պատուհաս ասեց, ես խնդիր դրեցի, ես կընդունեն թե չեն ընդունի, ես չգիտեմ, եթե մի քիչ ազնիվ լինեն, պիտի ընդունեն։ Ես ամեն օր 40 անգամ կրկնելով, ես բերեցի օրակարգ, որ այդ կպավիրան ինքը ազգակործան պատուհաս է։ Ես վստահեցնում եմ, եթե ես արժև խնդիր չդնեի ամեն օր կրկնելու եւ իմ հյուրերի հետ միասին, դա չէր դա, հիմա ուզում ասեմ Էլի հնարավոր, էլի պիտի չհոգներ են Գեբելսյան բանով։ Տեսակ Զելենսկու մոտ ինչ էր, որ ասում է հանձնարարում է 40 անգամ նույն բանը կրկնել։ Հիմա այդ այլանդակությունը սուտը 1000 անգամ կրկնում է, ընդդիմությունը չպիտի ինչ որ այս բան դիրքերի մեջ նույն անվերջ դա ճշմարտությունը պետք է ճշմարտությունը 40 անգամ կրկնի։ Ճշմարտությունը պիտի դա եմ ասում։ Ճշմարտությունը 40 անգամ կրկնի։ 1 միլիոն հայության ճակատագիրը, ասա Նիկոլ, ցեղասպանության եզրի հասրած արցախցիների, Հայաստանի օկուպացված տարածքներ, գրաված, Հայաստանի դիրքերը հանձնած, ցորենի 1000 մի բան կարելի ասել, չէ՞։ Տեսեք, ինչն է տարբերությունը։ Փաշինյանի էլի հիմնականում ոչ իր աջանքերով ստեղծած նարատիվը, ամբողջ այս պատմությունը, փաթեթը, այսպես կոչված իրական Հայաստանի գաղափարախոսությունը, որը մի կողմից փաստահեն չի, լիքը կեղծիքները իր մեջ պարունակում եւ զգալիորեն հակասում է Հայաստանի եւ հայության շահերին, այո, բայց ամեն դեպքում ինքը ամփոփ է։ Ընդդիմության արձագանքները բավականին հատվածական են եւ գլխավոր խնդիրը սա է։ Այսինքն ընդդիմությունը պետք է աշխատի գաղափարախոսական մակարդակով, ռազմավարական մակարդակով եւ երկարատև։ Եվ այս 3 բաղկացուցիչը եթե լինի ընդդիմության խոսույթում, ապա ամեն առանձին արձագանքը լինելու է շատ ավելի քիչ էական, քանի որ դու ունես համակարգ, որի անունից դու դիմում ես։ Հիմա Այո, իրենք աշխատում են շատ համակարգված։ Այո, եւ այդ համակարգը չի ստեղծվել Հայաստանում, բայց ամեն դեպքում այդ համակարգը գործում է։ Հիմա ընդդիմությունը պետք է դա անի։ Որպես գործիքակազմ սոցիալական ցանցերում, Facebook-ում, YouTube-յան ալիքներում, երբ որ մենք նոր այսպես թափված աչքները սկսեցինք մտնել այդտեղ, տեսանք, որ իրենք արդեն մի 40 նման էջեր ունեն։ Մենք ուշադիր չէինք այդ ամեն ինչի նկատմամբ։ Facebook-ում, չգիտեմ, հազարավոր, YouTube-ում արդեն կայացած մի 100 էջեր, որ տեղյակ չենք։ Հետո իմիջիալը մի փոքր թեքվում են, բայց կարծեմ ձեզ էլ հետաքրքիր կլինի, օրինակ ինչ որ միջավայրում նստացինք եւ այսպես չենք ուզում լսել, մենք ամեն ինչ գիտենք, ճիշտ է, սա է, ռուսերեն են ամեն ինչ արել, եւ այլն։ Նիկոլը այս ճիշտ է ասում, ասում է մի հատ ուր հեռախոսը թերթում ես Facebook-յան էջը, ամբողջությամբ Նիկոլի ալիքներ։ Այսինքն իրենք դեռ 10 տարի առաջ այս մարդուն գրավել են, այս մարդուն կարողացել են վերցնել ու դուք շատ ճիշտ եք ասում, ընդդիմությունը չի կարողացել այդ մարդուն դրանից կտրել եւ բերել այս կողմ։ Այո, դե այդտեղ երկու հնար կա օգտագործվել։ Առաջինը իրանք աշխատում են քանակի վրա, որովհետեւ շատ դեպքերում նախ հեգելյան տրամաբանությամբ քանակը ստեղծում է որակ եւ այստեղ դա աշխատում է եւ առհասարակ քանակը շատ դեպքերում որոշիչ է, որովհետև մարդը լսում է, այս մեկը ասեց, ոնց որ իրան թվում է, որ բոլորը այդպես են ասում եւ Փաշինյանի այդ էխոկամերան այդպես է աշխատում։ Բոլորը խոսում են իբր բոլորը, որտեղ իրականում այդ բոլորի աղբյուրը հենց ինքն է։ Այսպիսով այդ էխոկամերան այդպես է աշխատում։ Երկրորդը այստեղ իհարկե մարդկանց տեղեկատվական գրագիտության խնդիր է։ Օրինակ, երբ որ ես մտնում եմ իմ լրահոսը
Հենց ես տեսնում եմ, որ միանման են սկսում դառնալ լուրերը, ես սկսում եմ կասկածել, որ ես ինչ որտեղ ընկնում եմ էխոկամերայի մեջ եւ պետք է դրատակից դուրս գամ։ Իսկ մարդիկ դրա մեջ շատ կոմֆորտային տեղավորվում են։ Ոչ, դու պետք է դուրս գաս դրանից, ինչու՞, որովհետեւ հենց դու այդտեղ ընկար, ուրեմն դու տեղեկատվությունը արդեն չես կարող ստանալ, դու ինքդ քեզ սկսում ես խաբել։ Կամ ալգորիթմները, կամ իշխանությունը, կամ ինչ-որ ուրիշ մեկը։ Այսինքն, եթե դու մտնում ես եւ տեսնում ես, որ սա նույն բանն է բերում, պետք է հրաժարվես այդ ալիքներից։ Մանավանդ, այստեղ խնդիրը հետեւյալն է։ Համատարած սուտ է տարածում, հա, չգիտեմ, պերֆեկտիվին տխրահրճակ եւ բազմաթիվ ուրիշ բաները, որոնք իսկապես 10 տարի առաջ են ստեղծվել։ Դեռ մինչեւ իրանց իշխանության գալը։ Եվ այսպեսով իրանց իշխանության գալը պայմանավորված է նաեւ այս ստի մեքենայի ստեղծումը։ Բայց մարդը երբ որ տեսնում է, որ իրան խաբել են, միտումնավոր խաբել են, շատ կարեւոր է։ Ես էլ օրինակ ստեղ կարող եմ սխալվել եմ ինչ որտեղ, չնայած որ աշխատում եմ ամեն ինչ ես ասում, 1000 անգամ ստուգել նոր խոսալ, բայց ամեն դեպքում միշտ լինում է։ Բայց եթե դու գիտես մարդը միտումնավոր խաբել է, պետք է հրաժարվես իրանից որպես տեղեկատվության աղբյուրից։ Օրինակ Արսեն Թորոսյանը, քանի անգամ սուտ է խոսացել։ Մարդիկ էլի լսում են։ Մի լսեք, հենց տեսնում եք Արսեն Թորոսյանը անջատեք։ Մի ընդդիմացեք, մի աջակցեք, ընդհանրապես մի լսեք։ Իմ հորդորը սա է, այսինքն սուտ ասաներին պետք է դուրս նետել այս դաշտից տեղեկատվական։ Այս պարագայում դաշտը մաքրվելու է։ Եվ ձեր ասած, այսպես ասած, նու կոպիտ արտահայտվեմ, հա, պիտակ կպցնելը, դա էլի արդյունավետ գործիք է, բայց դա պետք է համահունչ լինի։ Այո, մի մարդու ջանքով կարելի է մի բան, ինչ-որ բան ասել, բայց իրականում դա պետք է համընդհանուր կարելի լինի։ Խնդիրը որտեղ է։ Օրինակ, մեկը ասեց, օրինակ ժամանակին էլի Արսեն Թորոսյանի մասին համավարակի ժամանակ խոսվել է, ասել են Մահարար։ Դե նախարար Մահարար, հա։ Ինչ էր ասում Ռուզանա Մարիամ։ Մահվան նախարար, հա։ Իսկ ես լսել եմ շատ ավելի կարճ Մահարար։ Հա, չէ ուզում ասեմ տարբեր բաներ։ Դե հիմա տեսեք, հենց այդ է խնդիրը։ Ամեն մեկը իրանը դրեց։ Պետք է միասնական նարատիվ լինի ընդդիմության դաշտում։ Եթե լինի մի նարատիվ, որը բոլորը քիչ թե շատ կիսում են, պարտադիր չի բոլորը նույնը խոսան, չէ, իհարկե այդպես պետք չի անել, դա այդ դեպքում մենք նույն ամբողջատ իրականության ճիրաներում կհայտնվենք, ինչը որ իշխանության աջակիցների շրջանում է։ Իսկ այդտեղ հենց Ստալինյան մտածելակերպը, որ այս կողմենկում չի կարելի, պետք է նույնական ու եթե ուշադրություն դարձնենք, իրանք նույնական բոլոր տեզերը կրկնում են, որևէ տարաձայնություն այդտեղ չկա։ Չէ, բայց ամեն դեպքում պետք է գոնե ընդհանուր ինչ որ գիծ լինի, որ ամեն մեկը ինչ որ նոր երգ չերգի, որովհետև մարդիկ ինչ են բախվում, ինչի հետ են բախվում, սովորական բնակիչ քաղաքացին, որը քաղաքական մտածելակերպ ունի կամ քաղաքականության մեջ շատ խորացած չի։ Ինքը տեսնում է մի մեծ պատմություն, մի մեծ նարատիվ, որը ամբողջական է, եւ հազարումի կտրված ինչ որ հատվածական նարատիվներ։ Եվ այստեղ ինքը տեսնում է լավ էսի մեծ էսի աշխատող է, չնայած որ կեղծ է, ինքը գիտի որ դա կեղծ է, դա բոլորը գիտեն, այս հարցումների մենք տեսնում ենք, որ մոտ 90% բնակչության ասում է այո, Նիկոլը խափում է, բայց մի ուր ժամանակ իրանք հասկանում են, որ դա ամփոփ պատմությունն է, որը կոմֆորտ է ստեղծում իրենց համար, դա բացատրում է ամեն ինչը, եւ հատվածական քննադատություններ այս բանի վերաբերյալ պետք է լինի ամբողջական նարատիվը, ամբողջական, այսինքն բոլոր հարցերը ընդգրկող, պարունակող եւ պատասխանող նարատիվը ընդդիմության դաշտում եւ բոլոր ընդդիմության ներկայացուցիչները քիչ թե շատ պետք է դա ընդունեն։ Օրինակ պատերազմից հետո աշխատեց դա, որ ինքը դավաճանն է, հողատու է, երկիր վաճառող է։ Չաշխատեց։ Չի աշխատել։ Միանշանակ չի աշխատել, որովհետեւ ընդդիմության ներկայացուցիչների մեծ մասը չհամաձայնվեց այս նարատիվը առաջ բերել։ Մենք պաշտոն Ես դա չեմ տեսնում։ Այսինքն ես չեմ տեսնում, որ բայց քարուզ բոլոր հանրավակների մոտ դավաճան, չէ, դա եղել է հիմնականում ներքևից։ Վերևից դա շատ քիչ է եղել։ Ես քանի որ գրեթե բոլոր ցույցերին եղել եմ, տեսել եմ, որ հիմնականում շատ խուսափում են բեմից այդ նման բաներ ասել։ Դա հիմնականում ասվել է ներքևից, որովհետև ընդդիմությունը չի ուզում շատ ակտիվացնել զանգվածին, որովհետև չի ուզում կառավարել ակտիվացած եւ նույնիսկ ագրեսիվ զանգվածին։ Բայց ես հիշում եմ, ճիշտ ասած, այդպեսի ելույթներ հենց վերևից էլ։ Ես հիշում եմ, որ այդ խոսույթը կար, այդ բաները կար։ Հիմա ինչը կարող է հիմա աշխատել։ Ես հիշում եմ հետեւյալը, որ ընդդիմությունը շատ դեպքերում, մեծամասնության դեպքերում խուսափել է դրանից։ Այո, ինչ որ դեպքերում ասվել է, բայց հիմնականում խուսափել։ Հիմա ինչը կարող է աշխատել։ Արցախը արդեն կործանել է, վերջացրել է, հրաժարվում է։ Բայց մենք հրաժարվում ենք, թե չէ։ Չէ, ինքը իր մասին եմ ասում։ Հա, իր ապարագայում։ Իր ապարագայում իր դեմ ինչը կարող է աշխատել։ Չէ, իր դեմ։ Ինքը ամեն օր փորձում է ֆիքսել։ Իր դեմ, տեսեք, ինքը ունի 4 հիմնական օրակարգ։ Առաջինը, այսպես նախիների դեմ պայքարը,
երկրորդը հակակոռուպցիոն իմիջը, երրորդը խաղաղությունը եւ չորրորդը այս խաղաղության հիմնական բաղկացուցիչը այս միջանցքը։ Այս 4-ին էլ պետք է խփել։ Բայց այդտեղ ավելի շահեկան բաներ չունեն, ինքը 500, եթե նայենք այս գնաճ ինչ որ կա տեղի է ունենում եւ 550,000 ընտրող թոշակառուներ այսօր մատնած են սովի։ Որտեղ մի հատ մինիմալ զամբյուղը նայեք, թոշակը նայեք, եթե թոշակառուն չունի օգնություն, ինքը պետք է սովից մեռնի, ճիշտ է։ Այստեղ բան չունի անելու, օրինակ, սոցիալական անապահով ընտանիքներ նույն էլի իրենց այն ինչ որ ստանում են չի բավարարում մինիմալ զամբյուղը նշանակում է այդ ընտանիքներին Նիկոլը խորացրել է նրանց սովի է մատնել այստեղ բան չունի անելու տեսեք նախ այս ձեր ասածը ընդդիմություն անում է հատկապես ուժեղ Հայաստան կուսակցությունը այդ ուղղությամբ շատ լուրջ աշխատանք է տանում եւ շատ լուրջ աշխատում է հենց օրինակ այսօր շատ լավ ասելա որ երրորդ երեխայի դեպքում սա չորրորդ երեխայի դեպքում սա սոցիալապես անապահով ընտանիքին հիմա ինչքան է տալի 27,000 է տալի ինչ չեմ 150,000 այսինքն այս կարող է դառնալ թե ոչ սա էլեմենտ է 550,000 էլեմենտ չի 500,000 ընտրողը դա լուրջ բայց այս ընտրողներին այս պայդրությամբ թոշակը բարձրացվել է այդ թոշակը բարձրացրել է բայց ընդդիմությունը ինչ պիտի անի ընդդիմությունը պիտի ասի որ 5 տարվա ծրագրի մեջ սիրելիները ձեզ խաբել է այլ թոշակի բարձրացման մասին խոսք չկա դուք շարունակելու եք սովի մատնված եւ հիմա որ ձեզ խաբել է այս 2 ամսում բերել է էլի դուք սովի եք մատնված որտեվ այս գնաճի հետ բանը այ մենք խոստանում ենք այս կամ ոնց որ ասում են համաձայն եմ որ այս սոցիալ-տնտեսական որակարգը կարևոր է բայց ուզում եմ ասեմ որ ես մի բան վերցրեցի բայց կարելի է այդպես ուրիշ բաներ Հայաստանը այս թեմայով ահագին զբաղվում եւ շատ լավ է եւ շատ լավ է դրա համար ես լրացուցիչ չասեցի քանի որ դա արդեն արվում է բայց իմ որպես քաղաքագետի գնահատականը հետեւյալն է որ այս 4 բաղկացուցիչ էլեմենտը որոնց մասին ես մինչ այդ ասեցի քաղաքական էլեմենտները դրանք են իր լեգիտիմության ֆունդամենտը ինքը ինչպես է թիրախավորում բոլորին ինչ ասում ասում է խաղաղություն դե եթե նորմալ լիներ ընդդիմությունը պիտի լրացներ ընդհանրապես եւ անverջ ասել 4 պատերազմի հեղինակ քարագլուխ պատերազմի սա քարագլուխ որ ինքը բառ անգամ դուրս չգար այնց այս ուղղությամբ էլ չեն աշխատում ընդդիմությունը դա իրականում անում է բայց ոչ ամբողջությամբ ինչու ոչ ամբողջությամբ որովհետեւ ընդհանուր պատմություն չկա այսինքն այստեղ խնդիրը հետեւյալն է քանի դեռ չկա ընդհանուր նարատիվ ընդհանուր ռազմավարություն ապա չի լինելու նաև այդ ձեր ասածը, որովհետև ամեն մեկը փորձում է ամեն անգամ ինչ-որ տրամաբանություն արտասանել, բայց պետք է ընդհանուր տրամաբանություն լինի, բազա, գաղափարախոսություն։ Եվ այստեղ իհարկե այո, ընդդիմությունը թերացել է, նույնիսկ ես չի ասի ընդդիմությունն է թերացել, այլ նույնիսկ ավելի լայն կասեի հայ ժողովուրդն է թերացել, որովհետև այս պայծրությամբ հայ ժողովրդին ակնհայտ բերել է 4 պատերազմ եւ այո, հիմա այս իր նարատիվը ամբողջությամբ Օրինակ, Քոչարյանի դեմ պայքարը եւ այլն, Քոչարյանը վատնա եւ այլն, հա, այս նախկիններ եւ այլն, այս սաղ թեման։ Հիմա ցանկացածին կարող են կապել, կարող են ասել, չգիտեմ, Անժելա Թովմասյանը կամ Հրանտ Միքայելյանը նախկինների հետ կապ ունեն, չնայած որ մի քիչ դժվար է դա ասել, բայց ամեն դեպքում կասեն։ Եվ հարցը հետեւյալն է։ Մարդը պետք է ասի նախ, հետո ինչ, ու երկրորդը դադարդուր։ Այնքան նախկինների մասին խոսալով այս երկիրը կործանեցիր, հենց լսում եմ նախկիներ, միանգամից հասկանում եմ, ահա, անջատում եմ, չեմ լսում։ Այդպիսի մոտեցում պետք է լինի։ Իսկ ինչի լինի, ինչի չի լինում նախ, որովհետև նորից եմ խոսում, քանակապես ընդդիմությունը նյութեր տարածելու միջոցների առումով դերանում։ Ախր եղածն էլ ճիշտ չի օգտագործում, նաև սա էլ կա։ Եղածը մի կողմ թողնենք, այս քանակապես ինքը շատ է գերազանցում։ Նույն հմեկը հիմա երկրորդ մեկ նայում է բնակչության կեսը, իսկ 5-րդ Փարիզ բուն իմաստով ահաբեկչություն ու տերորը հայ ժողովրդի իր տեղեկատվական, այսինքն իր հարկերից սնվելով։ Այո, դե հաթաթը խոսալը բոլորի։ Հարկերից սնվում է ու բանը։ Իսկ ինչի՞ իրան դատի չեն տալիս, չէ, այդ Բարիսպունի մասը սպառնալիքներ էս փուլում, ոդքերը կկոտրեմ, շունշան, չգիտեմ ինչեր, կտանեմ, էս կանեմ, կդատեմ, դուք ինքներդ ասեցիք բան, այսինքն բոլորը սկսել մի հատ դատական բաներ, քարշ կտամ տղու հետ կբերեմ, քեզ քարշ կտանեմ, կտամ բանտեր։ Տեսեք ինքը ինչ է անում։ Չնայած լավ արեց Սամվել Կարապետյանն ասեց ռադը քաշեց, իր մակարդակով իրան պատասխանեց։ Ինքը ինչ է անում, տեսեք։ Մի կողմից իհարկե կարելի ասել պետք է իրան դատարան դիմել եւ արդեն այդ բոլոր հարցերով լուրջ զբաղվել։ Չէ, ես կողմնակից եմ որ իր բառապաշտարով իրան պատասխանել։ Ոնց որ այսօր մենք վերնագրեցինք, մենք ոնց վերնագրեցինք իր բառերով, չէ՞։
Ինչ ասել էր ինքը ստացավ։ Բայց հենց ինքն է դա անում։ Իրականում այս վնգստոցը թե ինչ է ինքը անում, այդ հենց ինքն է այդպես խոսում։ Եվ այդ ճղոցը, գորոցը, հիստերիկան, ապատեգատվությունը, ինքն է այդ ամեն ինչի աղբյուրը, բայց հետ գանք եթե Միքայել, տեսեք, ընդդիմությունը ունի խնդիր քանակական ապահովելու այդ տեղեկատվության հասցնելը։ Եվ այստեղ թե բլոգերների քանակից, թե սոցմեդիայում, թե լրատվամիջոցների Կահարելի գումարներ են դնում, տեսեք ինչ գումարների, 10 միլիոն, 15 միլիոն դուք, ուրեմն իմ անձնական միայն էջի վրա սովորական էջ 3 աշխատակից, որտեվ իրենք բաց է, էլի կարող են այդպես մուտք ունեն, չէին հասցնում ուղղակի ինչ որ հրապարակումների տակ այդ ֆեյքերը ինձ թվում է Նիկոլա Ֆեյքերը հիմա Ես չգիտեմ այդ ինչ թիվ ունի։ Իրանք թվում է, եթե ես ասեմ 20,000, 50,000, 100,000, էլի դա հաստատ քիչ է լինելու։ Ինչ թիվ ունի ֆեյքերի Նիկոլը ինչ է անում։ Նախ այստեղ մի քանի էլեմենտ կա, առաջինը։ Բայց դրանով հանդերձ կոտրեցին էլ։ Նաև ամեն ինչ արեցին, որ կոտրեցին, Սյուզի Բադոյանի էջը կոտրեցին։ Այո, այդ անձնական էլ չեմ ասում, հայլին որ կոտրեցին 2 ամիս շարունակ, այո։ Այո, անընդհատ իրանք կոտրում են։ Հիմա էս էլ է գործիքը։ Բայց բացի դրանից, տեսեք, իրանք ԵՄ-ից ստացել են 15 միլիոն դոլարի աջակցություն։ Այո։ Ինչի համար։ Որ ինչ անեն, որ ինչ տեղեկատվություն տարածեն։ Այդ անեն, ինչ որ անում են, ջարդեն, կեղծ տարածեն, սուտ տարածեն, մոլորեսնեն մարդկանց, իհարկե։ Բայց դուք լավ բան առաջարկեցիք, եթե մի անգամ տեսնում եք կոնկրետ ասում նախքին, մերժեք, փակեք, գնացեք։ Եթե այո, հիմա տեսեք, բացի այս ամեն ինչից մի շատ կարևոր հանգամանք կա։ Բացի ֆեյքերից հիմական բոտերը։ Այո։ Հիմա ֆեյքերը, դա ամեն դեպքում ֆեյքը ինչ է, մարդը, ով որ նստած է համակարգչով եւ կեղծ օգտատերերի անունից գրում է այս հայհոյանքներ կամ չգիտեմ ինչ, այն կեղծ տատիները, որոնք ստեղծված են եւ այլն, հա, որ նաեւ ատելություն սերմանեն, ահա տես միանգամից մարդիկ իրանք էլ պատասխան ատելությամբ սնվեն եւ այս ատելության ֆոնին ինքը աշխատում է։ Երկրորդը, այս բոտերը դա արդեն ալգորիթմ է, արհեստական բանականությամբ ստեղծում են բազմաթիվ կեղծ օգտատերերի հաշիվներ, ու այստեղ արդեն դրանց դեմ պայքարելը միակ գործիքը ուղղակի բլոկել։ Այդ դրանք ստեղծում են տասնյակ հազարավոր բոտ ստեղծում են, որոնք արդեն ինքնըստինքյան աշխատում են, ալգորիթմա դա։ Եվ այդ ալգորիթմի դեմ աշխատելը մի մարդ չի կարա, միայն մի բան կարա կանեք բլոկել։ Ու նույնն էլ վերաբերում է մարդկանց, երբ որ տեսնում եք այդ սուտ, քարոզություն, ատելություն, միանգամից բլոկեք, մի էլ կարդացեք, մի թույլ տվեք, որ այս գիտակցությունը ունենք հանրային հեռուստաընկերությունը բլոկ ասենք մեր տանը չկա գոյություն չի, բայց այդ քանի տոկոսն է։ Դե արի գնայք գյուղերում, շրջաններում, մարզերում տեսեք ինչքան տարածում ունեն։ Դե մարդիկ պետք է այդ նույնը Facebook-ը, որ տեսեք ինչ է անում։ Մարդիկ պետք է նաև ինչ որտեղ իրանք ինչ որ քաղաքականապես մի քիչ հասունանան։ Եթե մենք ուզում ենք մեր երկրին տիրեն Նիկոլները, Ալիևները եւ Էրդողանները, ապա պետք է այսպես մնանք եւ ինչ ասում են, սենց ականջալուր լսենք ու անենք։ Եթե մենք ուզում ենք մեր երկիրը մեր ձեռը լինի, պետք է հասունանանք։ Ուրիշ ձև չկա։ Եվ այսպիսով ստեղ եւս մի հանգամանք է գործում։ Այս ատելությունը ստեղծում է հասարակության մեջ ջրբաժաններ։ Մարդիկ սկսում են իրար ատել։ Նիկոլականները ատում են հականիկոլականներին, հականիկոլականները ատում են նիկոլականներին։ Ստեղծվում է ջրբաժան, տեղեկատվությունը այդ դրանով չի անցնում։ Սա էլ է խնդիր։ Եվ ինչպես աշխատել այս դաշտի հետ, ինչպես աշխատել այս մարդկանց հետ, ինչպես հաղթահարել ատելությունը։ Իհարկե ատելության կուսակցությունը պետք է իշխանությունը կորցնի, բայց դա միայն սկիզբն է։ Եվ բացի դրանից, ինչպես խոսալ այս մարդկանց հետ եւ ձևեր կան, բայց շատ դեպքերում իհարկե թե ընդդիմությունը թե հասարակության այս թե այն ներկայացուցիչները խոսում են միայն իրենց դաշտի հետ, որը շատ ավելի հեշտ է, բայց պետք է հասկանանք ժողովրդի զգալի մասը խափնված է եւ կառավարվում է ատելությամբ, ստով եւ այսպես շարունակ։ Մարդիկ ուզում են հեշտ բացատրություններ ամեն ինչի։ Իրանց տրվում է այդ հեշտ բացատրություն, իրանք են մեղավոր։ Ինչու գերիներին չեն վերադառնում։ Իհարկե կարելի է ասել, որ դե Ադրբեջանը պատերազմ է սկսել, որ Նիկոլա Իսամիջարը եւ այլ, բայց սա շատ բարդ է, որովհետեւ պետությունն էլ բազմաթիվ տեղերում թերացել է, որ աշխարհակաղակական միտումները բայց տեսեք հիմա մրցակցության մեջ են մտել բայց հեշտ է ասել, իրանք են։ Դե հիմա այդ իր բառապաշարող ձևով, օրինակ Սամվել Կարապետյանը շատ լավ մի նախադասությամբ իր պատասխանը տալիս է։ Նա էլ է ինքը
ծախողնել ես դու, սա ես դու, ասեն շատ Հասկացանք, բայց մի ժողովրդական լեզվով մի պատասխանում։ կարևոր տարբերություն կա։ Այդ Նիկոլի ասածը դերը տարածվում են հմեկով, Սամվել Կարապետյանի ասածը հմեկով չի տարածվում։ Սա է մեծ տարբերություն, նույնիսկ եմ ասում, այստեղ քանակական հարցը ընդդիմությունը պարտադիր պետք է լուծի։ Ինչպես է Ինչ լուծել։ դրական բան եք տեսնում այս ընդդիմադիր երեք ուժերի մեջ։ Ինչը կարասնացեք, որ հաջողել է այս փուլում եւ լավ է եւ եթե մի քիչ էլ ավելի աշխատեն, այն ինչ որ հիմա ըստ հարցումների կա եւ հաղթում են Նիկոլին, որ ավելի հիմնավոր լինի այդ հաղթանակը, ինչն է ողջունելի։ Եկեք մի քանի դրական բաներից խոսանք, շատ կարևոր է, շատ քննադատեցինք, մի քիչ դրական բանի մասին խոսանք։ Նախ այս ընտրարշավը առաջին հերթին հենց ուժեղ Հայաստանի կողմից, բայց նաև ուրիշ ընդդիմադիր կուսակցությունների կողմից վարվում է շատ ավելի շատ ծրագրային եւ առաջարկի մակարդակով, քան թե նախորդ արշավը, որտեղ միայն քննադատություն կար, իսկ քննադատությունը մեկը ունի այն օբյեկտը, որին ինքը ուղղված է եւ դրանով այդ օբյեկտը ընդգծում է։ Ստեղ մենք տեսնում ենք առաջարկներ ընդդիմության կողմից, այդ թվում սոցիալ-տնտեսական, բարձր է որ ուժեղ Հայաստանը այդ պրոֆիլը ունի, բայց բացի դրանից մենք ունենք այն, որ առհասարակ քննարկվում է ծրագրային դրույթը։ Այսինքն ոչ թե խոսում ենք միայն նրա մասին, թե ով ում ոտքեր է ջարդելու, այլ ինչ տնտեսական առաջարկներ կան։ Եվ սա շատ կարևոր է։ Ուրիշ Ուսա նորույթ է Հայաստանի համար մեծ հաշով 91 թվականից սկսած տենց տնտեսական բաների շուրջ քարոզարշավ գրեթե չի եղել։ Երկրորդը մենք ունենք ամեն դեպքում այս պայմանությամբ 3 խոշոր եւ մեկը ավելի փոքր միասնության թևեր կուսակցություն ընդդիմադիր սուբյեկտներ, որոնք կարող են անցնել խորհրդարան եւ բավականին մեծ հավանականություն կա, որ իրանք կարողանան միասնական հաղթել, հա։ Մեծ հավանականություն ես չեմ ուզում, որ ինչ որ մեկը հավատա, որ դա 100% է, դա 50% է իմ գնահատմամբ։ Ես կարող եմ սխալվեմ, ասված տա, որ այդ հավանականությունը շատ ավելի բարձր լինի, ես պայծությամբ ես գնահատում եմ 50% հավանականությունը, որովհետև նաև կա հավանականություն, որ իշխանությունը հաղթի կամ ինչ-որ կերպ մանիպուլացնի ընտրությունները, որը մենք արդեն տեսնում ենք, իրականում ընտրությունները արդեն զգալիորեն մանիպուլացված են։ Թե արտաքին միջամտության ֆոնին, թե ձերբակալությունների ֆոնին, թե քարոզչության ֆոնին, այս ամեն ինչը ընտրությունն է։ Ընտրությունը միայն քվեարկությունը չի, հա, ժողովրդավարական գործընթացում ընտրությունը սկսվում է գոնե կես տարի շուտ եւ ամբողջ գործընթացը ընդգրկում է։ Մենք այստեղ տեսնում ենք, որ սա խնդիր է։ Բայց ամեն դեպքում նույնիսկ այս ֆոնին ընդդիմությունը կարող է հաղթել, որովհետև ընդդիմության դաշտում առաջարկը շատ ավելի մեծ է։ Եվ օրինակ եթե անցած ընտրություններում մենք ունենք 2 ընդդիմադիր կուսակցություն, հիմա մենք ունենք, վերցնենք 3.5 խոշոր, հա, կամ 4 վերցնենք, հա, եւ սա քանակապես էական տարբերություն է ստեղծում, այդ թվում նոր որակը։ Երրորդ հանգամանքը, որ նախկին ներկա խաղը Փաշյանի մոտ չի ստացվելու, ինչքան էլ ինքը փորձում է դա անել, բայց ամեն դեպքում որևէ մեկը չի կարող ասել, որ Սամվել Կարապետյանը Հայաստանում իշխանությանն է եղել։ Հա, Սամվել Կարապետյանը Հայաստանում իշխանության չի եղել, եւ այսպեսով այս նախկին ներկա խաղը չի ստացվում, հա, այն Քոչարյան, Հակաքոչարյան եւ այլն, դա արդեն այդքան էլ շատ չի աշխատում, բայց ամեն բարձա որ կան մարդիկ, ում վրա որ դա աշխատում է, բայց հաստատ այն 21-ին աստիճանի չի աշխատում։ Նաև այն պատճառով, որ հիմնական մրցակիցը Քոչարյանը չի, հա, սա էլ է շատ կարևոր։ Ու եւս մի կարևոր հանգամանք։ Տեսեք, ինչքան էլ մենք կարող ենք վիճարկել այս իր հակաքոչարյանական խոսույթը։ Ենթադրենք մենք ասենք, չէ, Քոչարյանը լիքը լավ բան է արել այս երկրի համար ու սա էլ է օբյեկտիվ իրավիճակ։ Բայց ամեն դեպքում թե Քոչարյանը, թե Սարգսյանը ամեն դեպքում նաև տարիքով են, հա, եւ իմ կարծիքով մարդը, որ այնքան երկար քաղաքական կյանք ունի, ինքը այդքան առաջներին դերում պետք է չլինի, ինքը պետք է օժանդակ լինի, ինքը պետք է մասնակցի եւ այլն, բայց իմ կարծիքով որպես տեխնացու այդքան էլ դրական բան չի։ Ինչու՞, որովհետեւ ուղիղ եթե գոնե մի փաստարկ ասեմ, մարդիկ արդեն հոգնում են նույն դեմքեր տեսնելուց, սա էլ է շատ կարևոր։ Դե Նիկոլը ծնված օրից աչքվում է, բայց չեն հոգնում։ Մի տարբերություն է, ինքը ամեն դեպքում ավելի երիտասարդ է ու ավելի ակտիվ է։ Ու պլյուս քաղաքականության մեջ 18 տարեկանից բանիպես ընկած է հոտելի։ Տեսեք, մի բանը եթե ինքը լրագրող է, մյուս բանը եթե ինքը նախարար է եւ այլն, հա։ Օրինակ, հա, Ռոբերտ Քոչարյանը քաղաքականության մեջ Սովորաբար ասում են Հայաստանում իշխանության եթե լինում են 8 տարի, ժողովուրդը հոգնում է, նա 8 տարի, բայց սովորական 8 տարի չի, մենակ կործանել ավիրել է, բայց չեն հոգնում։ Ասեմ, նախ հոգնել են, ահագին շատ հոգնել են, նենշի չեն հոգնել, բայց մի տարբերություն կա, տարբերությունը հետեւյալն է, Փաշինյանը տեղափոխել է իրավիճակը երկրում, ինքը փոխել է տեղեկատվական դաշտը, ընկալումների դաշտը, այնպես որ
Եթե առաջ մարդիկ մի քիչ երկար հայացքի հնարավորություն ունեն, հիշում են 3 ինչ եղել, հիմա մարդիկ չեն հիշում։ Հիմա նոր օր է սկսվում, ովքեր մարդիկ արդեն մոռացել են։ Ոնց որ ձկան կյանք է տեղեկատվականորեն։ Եվ ոչ միայն Հայաստանում է դա արդեն շատ տեղերում է, եւ սոցցանցերի պատճառով, եւ Փաշինյանի տեղեկատվական քաղաքականության պատճառով, եւ մյուս պատճառներով, բայց ամեն դեպքում հիմա մարդիկ շատ ավելի արագ մոռանում են այն իրադարձություններ, որոնք առաջ եղել են։ Մի իրադարձություն հիշեցնեմ, որը իմ կարծիքով պետք է ցնցել էս երկիրը, բայց տեղի չունեցել ոչ մի բան։ Սոնայի այդ հայի կնոջ Շատ լավ օրինակ է, բայց օրինակը մոխրացած զինվորները, որ այդպես էլ տեսա բաներ կար, որ թշնամին է վառել, չէ, բանը, որ պայթեցրեցին, ոնց որթեր գյուղի Ազատի զորամասի դա պիտի դառնար, չգիտեմ ես իմիջ, չէ, որտեղ տեսակ այդ կար, որ բան թշնամին պայթեցրել է, որտեղ այս մարդը կերակրում ասма խաղաղություն է, բայց մոխրացրեցին, չէ, Սուրմալուի այդ պայթունը, որ եղավ, պարկերի մեջ այդ զինվորների, բայ իհարկե։ Սրանից հետո ես չգիտեմ ոնց պետք է այս իշխանությունը մնար։ Մենք մի քիչ նաև Ինչի՞ բա կորոնայից հետո 5000 մահ եւ այդպես էլ Թորոսյանը դեռ առաջին պլանում է։ Ոչ 5000, ոչ 8000, հավելյալ մահերով եթե հաշվենք 16000 մահ։ Խնդրեմ, 16000 մահ այդպես մարսեցին գնացին այս մարդիկ։ Այո, բայց ել եմ ասում, ամփոփ խոսույթ չկա այս ամեն ինչի մասին, հատվածական արձագանք կա։ Չէ, որտեվ իրենք նաև բան ունեն, իրենք անվերջ շոկի մեջ են պահում հասարակությանը։ Մինչև մի բանից արտանում են, մի ուրիշ բան է։ Մինչև մի բանից շոկի մեջ է, չի հասնում։ Այո, իսկ իրենց աջակիցները մի քիչ ուրիշ տրամաբանությամբ են։ Իրանք զարթնում են։ Օրվան լսեցին գնաց։ Այո, օրվա բանը լսեցին, իմացան իրանց սեփական նոր կարծիքը։ Չէ, դու իմիջիալից մարդը ամեն ինչի սովորում է, անգամ մենք այս լրահոսի մեջ լսում ես, այստեղ կրակոցներ մահ, մեկ էլ միջև ուզում ես կենտրոնանալ, դա ինչ է։ Հետևից 7 հատ կրակոցու մահ է գալիս։ Այո, եւ ինչպես դրա դեմ առնել։ Ահա, սա ահաբեկչության մի հատ տեսակ է, էլի։ Ինչպես դրա դեմ առնել։ Ինչպես Կրկնել նորից հիշեցնել։ Այ մենք հիմա ինչ արեցինք։ Մենք հիշեցրեցինք, թե ինչ ա եղել առաջ։ Մարդիկ այս ամեն ինչի մասին մոռացել են։ Սուրմալուի դեպքը մոռացել են, Ազատի դեպքը մոռացել են, զինվորների դիերը պարկերում մոռացել են, Սոնայի դեպքը, նու շատերը չեն մոռացել։ Գերիների մասին ընդհանրապես մոռացել են։ Բաքվի բանտի գերիների մասին Հայաստանի Հանրապետության տարածքների օկուպացված մոռացել են, ջերմուկի բարձուկին մոռացել են։ Սա չեն մոռացել, բայց ես ուզում եմ մենք մոռացել են։ Արցախի մասին ուզում են մոռանալ։ Ես ընդհանրապես չեմ ուզում Հայաստանի օկուպացված տարածքները Արցախից անջատել, դա նույն բան է։ Ու ես կարծում եմ, որ մենք ստեղ հիշում ենք կարծում եք չեն, ես չեմ ուզում հիշել դրա մասին։ Դե մենք հիշեցնում ենք։ Հարցը ինչ է։ Չէ, բարձր, չէ, իշխանություններն էլ հիշում են։ Ինչու Փաշինյանը անընդհատ արձագանքում է։ Հիմա ինքը հպարտ է, որ ինքը Արցախը ծախել է։ Ինքը ասում է, շատ լավ ենք արել, որ հանձնել ենք, շատ լավ է, որ զինվորները մահացել են իրանք, իբր թե Հայաստանի վարի իշխանություն են ստեղծել։ Ինչ են, եկեք մի հատ այս բանը բացեմ, էլի։ Ընդհանրապես մարդիկ այդքան չեն խորանում շատ դեպքերում, բայց բացեմ մի հատ։ Ինքը ասում է, շատ լավ է, որ մահացել են, ինքնիշխանություն են տվել Հայաստանը։ Ինչով են տվել։ Ինչով են տվել ինքնիշխանություն։ Արցախը ասում է նա, ես մի քիչ բարձր բացեմ, Ռուսաստանի ձեռքերում իբր եղել է Հայաստանը կառավարելու միջոց, այսպիսով Արցախից հրաժարվելը լավ է, այդ թվում այդ սաղ զոհերը, բայց եթե առանց զոհերի լիներ, ժողովուրդը չէր ընկալի։ Այսինքն զոհերը պետք էին, որպեսզի ժողովուրդը մարսի, դե դրա մասին էլ արտահոսքերն եղել, որ ինքը այդպիսի բաները փակ խոսակցություններում ասել։ Զոհերը պետք էին, որ ժողովուրդը մարսի, որ ուժասպառ լինի, որ մորանա ամեն ինչի մասին էլ չուզենա նոր զոհ ունենա, այսինքն որ ժողովուրդը հրաժարվի Արցախից եւ ինքը կարողանա Ռուսաստանից հրաժարվել։ Այսինքն եթե գերնպատակը Ռուսաստանից հրաժարվելն է, քանի որ ինքը դրա համար է բերվել իշխանության, պետք է այսքան զոհ տալ։ Այսինքն տարել եմ, սպանել եմ։ Այդքան զոհ պետք է տրվի, որ ինքը կարողանա այդ իր ծրագիրը իրագործի։ Սա է, այսինքն ինքը տվել է այդքան զոհ, որ աշխարհակահական ծրագիրը կատարի։ Սա է։ Եվ եթե այդ խոսույթը մենք ամեն իր ասացի հետևում փորձենք իմաստը տեսնել, հասկանալ, ապա ինքը այդտեղ չի կարողանալու հակառակն է ստացվելու։ Իր ամեն ասածը իր դեմը ֆրալու։ Դրա համար ես հորդորում եմ նաև բոլորին ցանկացած ասածը ինչ իրանք լսում են, թե ընդդիմադիր թե իշխանական դաշտից խորանան եւ փորձեն հարցնել, լավ, այս ասվածը ոչ թե հավաց յուղի պես ընդունենք, այլ բացենք այս սրա հետևում ինչ շերտեր կան եւ վերջին շերտը այնա, որ աշխարհակահական ծրագիր կատարելու համար կարելի է հայ ժողովրդին կործանել։ Էտա։ Տեսակ, լսեցիք։ Այսինքն վերջում կասի, որտեվ այս ծրագիրը պիտի իրականացնելու համար պետք է որ հայ ժողովուրդը ոչնչանար։ Դե այդ տրամաբանությամբ էլի ինչ է պատահել։ Մի հատ բայց մի հարցել եմ ուզում այդ օրինակ ժամանակին 100 տարի առաջ առաջին սերնդի հայ բոլշևիկները
ազգությամբ հայ բոլշևիկները, հա, այդ ցակումով հայ բոլշևիկները, այդպես ասեմ։ Նեոբոլշևիկները թե Չէ, դեր առաջնային բոլշևիկները։ Ասում էին, այո, եթե պետք է, հայ ժողովուրդը կհանդուրժի Արցախի կորուստը, այդ ժամանակ էլ այդ հարց կար, եւ եթե պետք է կոմունիզմի հաղթանակի համար Հայաստանը կարող է կործանվել։ Իրանք էլ են նույն բանը ասում, ուղղակի իրանք ոչ են դուրս գա այս խոսույթով հենց ուղիղ ասեն, բայց իրանց ասածների հետևում եթե մենք խորանանք, իրանք ասում են այո դա պետք է, որովհետեւ հետևում միշտ արտաքին շահերն են։ Եվ մի հարց ու ավարտենք, թեպետ ես այսօր ծրագրել էի, որ Ռուսաստանի թեման կարծացենք ուղղակի ժամանակը մեր հաջորդ հյուրը եկել է, բայց հույս ունեմ, որ Հրանտը չի մերժի, առաջիկայում կհանդիպենք այդ թեմաների մասին խոսենք։ Տեսեք, ասում եք, որ պիտի բացատրել եւ այլն, ես փորձել եմ, բայց ինչպես կարելի է մոտենալ այս մարդկանց, երբ որ ասում է մեր ողերին թշնամին ռուսն է, բան Արցախը ծախել է այսինչ դա կապ չունի Նիկոլ հետ, ինչ որ sense տահաս ինչ որ մտքեր են ասում, երբ որ ասում ու ես ամեն ինչ գիտեմ, չփորձեք ինձ բացատրել, ես ամեն ինչ գիտեմ, երբ ասում են լու, ես ամեն ինչ գիտեմ, այդ պատի հետ ճանապարհը ո՞րն է, ես անկեղծ փորձել եմ 1-2 անգամ անհնար է, ես ամեն ինչ գիտեմ, չփորձեք ինձ բացատրել։ Տեսեք, այս պատը մարդկային շփումով չի ստեղծվել, հա։ Այս պատը ստեղծվել է լրատվամիջոցների։ Իմիջիայլոց այդ հեռախոսի մեջ ամբողջությամբ Նիկոլ էր, էլի, այդ իրանց էջերն էր, վերկա։ Այս պատը ստեղծվել է դե օրինակ սոցցանցերում, հա։ Հիմա դուք անձնական մակարդակով չեք կարող դա կոտրել, որովհետև այս մարդու գլխում այդ նույն ճանապարհով պիտի լինի, ոնց որ իրար ուղեղը լվացրել են, այսպես ասած։ Իմ կարծիքով ամենահամոզված մարդկանց հետ այս պայծությամբ չարժե խոսալ, որովհետև այս մարդկանց համոզելու, այս մարդկանց իրականությունից դուրս բերելու, քրիտիկական մտածելակերպը անջատելու ուղղությամբ այնքան հսկայական աշխատանք է տարվել իրենց կողմից, որ այս պայծությամբ չարժի իրենց վրա այդքան ջանք։ Այս պայծությամբ պետք է խոսալ չկողմնորոշվածների հետ, առաջինը, եւ այս մարդկանց համոզել, որ պետք է իրավիճակը փոխվի, որ այս իրավիճակը գնում է դեպի կործանում այս երկրի, եւ այսպիսով փոխել քաղաքական իրավիճակը երկրում։ Իսկ հետագայում ոչ թե շարունակել իր ոճով, այլ ուղղակի տիրապետելով, այսինքն ընդդիմությունը իմ համոզմամբ պետք է անցումային շրջանում կիրառի այս նաև տեղեկատվական գործիքները նրա պատճառով այն նպատակով, որպեսի հետո երկիրը սկսի բուժել։ Ինչով։ Այսինքն արգելվի այս քարոզությունը, սուտը, ապա տեղեկատվությունը, մարդկանց թիրախավորելը, այս անընդհատ օրինակ քաղաքական գործիչը, որը դուրս է գալի եւ ասում է, որ սրա նրա ոտքերը կջարդեն, պետք է բանտում հայտնվի։ Իմ համոզմունքն է, դա զուտ իմ անձնական կարծիքն է, բայց ես կարծում եմ, որ Հայաստանի քաղաքական դաշտում ընդհանրապես նման բան պետք է արգելվի։ Եվ այսպիսով այս ամեն մեկին վիրավորելը, սոցցանցերում ամեն մեկին ինչ որ վիրավորանքներով դիմելը, այս ամեն ինչը պետք է ուղղակի արգելվի օրենքով եւ պետությունը պետք է խստիվ հետևի եւ այսինքն հաջորդ քայլը նոր իշխանության պետք է լինի նաեւ դա, որպեսզի այս ատելության դիսկուրսների, մշակույթի պլինտուսի մակարդակի իջեցնելը եւ այլն պետք է արգելվի։ Հայաստանում դա պետք է տեղի չունենա։ Եվ այս պարագայում մենք պետք է հասկանանք անցումային շրջանում ընտրությունները անցնելու համար եւ որոշակի նոր իշխանությունը ձևավորելու համար ինչ որտեղ պետք է խաղանք իրանց կանոններով, բայց առհասարակ երկիրը, որևէ հասարակությունը ապագա չունի, եթե այս իրար մերժելով, ատելով եւ երբ որ երկրում իրավիճակը փոխվելու է, էս էլա փոխվելու։ Ինչու եմ ասում, որովհետեւ այդպես դիտարկենք։ Շատ կան մարդիկ, ովքեր ընդունակ են տեղեկատվական ֆոնին, քարոզչությանը եւ այլն, իրանք լսում են, կրկնում են։ Տենց մարդիկ կան։ Կան մարդիկ, ովքեր հակառակ ինչ լսում են, հակառակ են ասում։ Դե ինչ կա ոսկե միջինը կամ առհասարակ հասարակության միջինը, որը մի մասը ընկալում է, խոսույթի մի մասը չի ընկալում, ինչ որ քննադատաբար էլեմենտներ ունի։ Հիմա այն մարդիկ, ովքեր ընդունակ են քարոզչության, իրանք այսօր սրա քարոզչության տակ են, 80 տարի առաջ իրանք ստալինյան քարոզչության տակ կլինեին ու կասեն, ահա թշնամիներին պետք է գնդակարել եւ այլն, հա, եւ այդ դասակարգային թշնամիներին, բուրժուազիային եւ այլն, հա, կուլակներին եւ այդպես է եղել։ Այդ մարդկանց հույսով ստեղծում է ցանկացած ամբողջատիրականությունը եւ մենք պետք է բացառենք ամբողջատիրականության հնարավորությունները բացառելով նման քարոզչությունը Հայաստանում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։